Եկեղեցական հայտարարություններ. Каждую субботу в 12:00 в молитвенном зале церкви проходит служение на русском языке. Սիրելի պատանիներ, ամեն շաբաթ ժամը 18-ին եկեղեցու աղոթքի դահլիճում տեղի է ունենում պատանեկան ծառայություն։ Յուրաքանչյուր երեքշաբթիից ուրբաթ անհատական խորհրդատվություն երեցների եւ ծառայողների կողմից։ Գրանցման եւ մանրամասների համար ծառայության վերջում մոտեցեք տեղեկատվական բաժին։ Ընդհանուր եկեղեցական աղոթքի ծառայությունն այսուհետև տեղի կունենա ամեն չորեքշաբթի ժամը 19-ին եկեղեցու մեծ դահլիճում։ Ողջ եկեղեցին կմիաբանվի աղոթելու եւ փառաբանելու։ Միաբանության մեջ կա բժշկող, ազատագրող եւ կյանքեր փոխող զորություն։ Այդ օրը կգործի նաեւ մանկական ծառայություն։ Եկ հանդիպելու Տիրոջը եւ վերցնելու քո հրաշքը։ Այսուհետև կունենանք նորահավատների համար նախատեսված դասընթաց, որին կարող են մասնակցել նրանք, ովքեր չեն սովորել աստվածաշնչյան որևէ դպրոցում։ Դասընթացը կանցկացվի ծառայությունից հետո, եկեղեցու աղոթքի դահլիճում։ Տևողությունը կլինի 20 րոպե։ Նախնական գրանցում չի պահանջվում, այնպես որ կարող եք միանալ դասընթացին հենց այսօր։ Լրացուցիչ տեղեկությունների համար խնդրում ենք մոտենալ տեղեկատվական բաժին։ Սիրելի եկեղեցի, հունիսի 13-ին ժամը 18-ին եւ հունիսի 14-ին ժամը 12-ին Երևանի կյանքի խոսք եկեղեցում խոսքով կծառայի Վահե Սիմոնյանը։ Սիրելի եկեղեցի, հուլիսի 10-ից 14-ը Դիլիջանում տեղի կունենա պատանեկան ճամբար։ Կվայելենք օրհնված ժամանակ լի անմոռանալի պահերով, աղոթք եւ փառաբանություն, հետաքրքիր թեմաների շուրջ ուղերձներ եւ քննարկումներ, ինտելեկտուալ եւ զվարճալի խաղեր, թիմային առաջադրանքներ։ Ճամբարը լավ հնարավորություն է նոր ծանոթություններ ունենալու եւ ընկերներ ձեռք բերելու համար։ Մասնակցել կարող են 2010-ից 2017 թվականներին ծնված բոլոր պատանիները։ Գրանցվելու համար ծառայության վերջում մոտեցեք տեղեկատվական բաժին եւ վերցրեք ճամբարի հարցաթերթիկը։ Ամենամյա կոնֆերանս 2026։ Այս տարի ամենամյա կոնֆերանսի շրջանակում հյուրընկալելու ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների խոշորագույն հոգեգալստական եկեղեցիներից եւ միջազգային քրիստոնեական հարանվանություններից մեկի՝ Foursquare-ի հեղինակավոր առաջնորդներին։ Foursquare-ը հիմնադրվել է 1923 թվականին Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքում։ 20-րդ դարի ամենաազդեցիկ քրիստոնյա ծառայողներից մեկի, ավետարանիչ Էյմի Սեմփլ Մակֆերսոնի կողմից, որը հայտնի էր հրաշքների եւ բժշկությունների ծառայություններով։ Այսօր Foursquare համաշխարհային շարժումն ունի մոտ 9 միլիոն հավատացյալ անդամներ, 100,000-ից ավելի եկեղեցիներ աշխարհի ավելի քան 150 երկրում։ Կոնֆերանսի բացմանը տեսաուղերձով մեզ կմիանա մեր շատ սիրելի ավագ հովիվ Արթուր Սիմոնյանը։ Աստծո խոսքով կծառայի նաև հովիվ Գոր Մեխակյանը։
Foursquare եկեղեցու միսիոներական բաժնի ղեկավար Հովիվ Փիթեր Բոնանոն, Ժայռը եկեղեցու ավագ հովիվ Ջերի Դիրմանը, Foursquare եկեղեցիների միության ավագ հովիվ Ռենդի Ռեմինգթոնը։ Hi, my name is Randy Remington. Ողջույն, ես Ռենդի Ռեմինգթոնն եմ, Միացյալ Նահանգների Foursquare եկեղեցիների միության ավագ հովիվը։ Ինձ համար մեծ արտոնություն եւ ուրախություն է գալ Հայաստան եւ մասնակցել համաժողովին, որը տեղի կունենա հունիսի 25-ից 28-ը կյանքի խոսք եկեղեցում։ Մենք աղոթել ենք մեծ սպասումով։ Հավատում ենք, որ Աստծո հետ զորավոր հանդիպում ենք ունենալու։ Անձամբ հրավիրում եմ քեզ այդ օրերին միանալ ունես եւ անհամբեր սպասում եմ քեզ անձամբ տեսնելուն։ Մենք կվայելենք Աստծո ներկայությամբ լի օրհնված օրեր։ Սիրով սպասում ենք բոլորիդ։ Հետևեք մեզ մեր սոցիալական հարթակներում, որպեսզի ոչինչ բաց չթողնեք։